Գիտեմ ինչու, ժողովրդի սեփականություն հանդիսացող կառավարության շենքի մոտ հավաքներն արգելված են, ամենայնպես պաշտոնական հավաքները։ Եվ մենք պարտադրված ենք շարունակել մեր երթը դեպի հայտնի շատրվաններ, բայց այստեղ հանգրվանում ենք մեկ պահ, որպեսզի փոխանցենք իշխանություններին մեր աղման ժողովի ժամանակ ընդունված պահանջագիրը։ Սիրելի եւ հարգարժան ոստիկաններին խնդրում եմ մեր չքնաղ ու գեղեցիկ հրահանգչին ճանապարհ տալ, որպեսզի նա միայնակ մոտենա ու հանձնի, կամ ձեր միջոցով փոխանցել դռնից այն կողմ, ժողովրդի նկատմամբ բաժանարար գծից այն կողմ գտնվող մեր իշխանություններին։ Առողջություն։ Բադեր։ Մեկ րոպե երևի կսպասենք, մինչև տեղի ակենկա մոտենան։ Եթե դասը ընթերցեք էլի։ Ընթերցեք։ Ժարի տեղ է դարձել։ Սթափվեն։ Ոչ թե ինչպես հորդորում է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարություն համակերպել իրականության հետ, այլ հակազդել, բայց մտածելով ու հաշվարկելով։ Անհապաղ նախաձեռնել նոր ձևաչափի բանակցություններ դաշնակից Ռուսաստանի հետ, Սյունիքում իրավիճակի, Արցախի հարցի և Հայաստանի անվտանգության կոնցեպտի շուրջ։